Ողջույն, Բուն TV եթերում սպորտ ոդքասթ Հեթանոսի հետի հերթական թողարկումն է եւ ավանդական արդեն դարձած մի հատ շարք ենք շարունակում, երևի թե կարող եմ այն անվանել կանայք հայկական սպորտում, հա, այս եթերաշրջանում նմանը երրորդն է, այսինքն դու երրորդ հյուրն ես, որը ներկայացնում է կանանց աշխարհը հայկական սպորտի։ Հուսամ ես մեր եթերը այդ առումով բացառիկ է, իմ հյուրը Տաթև Նախաչատրյան, Փյունիկի ու Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստ։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Ընտիր։ Ես գիտեմ, որ դու դասից ես եկել։ Ահա, ինստիտուտից։ Դասերդ հասցնում ես, թե չէ։ Չէ։ Այդ ինչքանով է ազդում։ Դե որ հավաքներ ենք լինում, 100% բաց եմ թողում, ոչ մի բան։ Եվ իրանք օքեյ են դրա հետ։ Այսօր պետք է իմանայի, ենել որ դուրս եմ եկել այստեղ չեմ իմացել։ Բայց կհասցնես իմանալ, թե խնդիր է։ Հա, չէ, խնդիր չեմ կարծում կստեղծվի, բայց քննության բաները ոչ մի բան չեմ արել, պետք է գնամ խոսամ, ինձ թվում է։ Հասկացա։ Ծանոթի միջոցով։ Սովորել պատասխանելը տարբերակ չի։ Փորձեմ, ինձ թվում է կստացվի, ես շուտ կկարանամ։ Մի հատ հարց ճշտող ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտը ենթադրում է, որ այդտեղ ատլետներ ու սպորտսմեններ են սովորում։ Ինքը խի հարմարեցված չի, որ իր կրթական ծրագիրը, օրինակ ֆուտբոլիստ է եւ գալիս է ինստիտուտ սովորել։ Ես ֆուտբոլիստ եմ, բայց ֆուտբոլի բաժինը չեմ ընտրել։ Հա, կապ չունի, բայց իրանք պետքա չէ հաշվի առնել, որ այդտեղ կարա ընդունվի շախմատիստ, կարա ֆուտբոլիստ, կարա ձյուդոիստ։ Դե իրանք մտածում են ֆուտբոլիստը պետք է ընդունվի ֆուտբոլի բաժին ու որ մենք դրանով ընդառաջենք։ Իսկ ես ոնց որ ընտրել եմ կինեզիոլոգիա ու որ բերել եմ ֆուտբոլի ազատական, ինձ ասեցին կարողա նաև չանցնի։ Եթե ֆեդերացիայից չլիներ, ասեցին որ կարողա չանցնի։ Դա մի քիչ բան մոտեցում է։ Այսինքն համահարթեցնում են տենց բոլորին մի արշինով են չափում։ Բայց ես հենց դրա համար եմ ընտրել ֆիզկուլտի ինստիտուտը, որ կարողանամ համատեղեմ։ Ոչ մի ուրիշ ինստիտուտ ինձ չի թվում ինձ։ Այսինքն այդուհանդերձ մարզիկների իրանց օրակարգի հետ հաշվի նստում են։ Հա, բայց փորձում են ցույց տան, որ խիստ են, էլի։ Հա, հասկացա։ Բայց իրոք բաներ կա, որ տարբերություն զգում ես, օրինակ մոտեցումների մեջ, եթե կոպիտ ասած ֆուտբոլը այս դեպքում կանանց ֆուտբոլը կարող է իրանց համար պրիորիտետ խումբ չի ու իրանք տենց բանով։ Դեռ չեմ զգացել, որովհետև հավաքից հետո ոնց որ չեմ գնացել դեռ այդ ամենի մասին խոսամ։ Դեռ չգիտեմ։ Հասկացա։ Լավ, հուսամ ամեն ինչ հարթ կընթանա։ Վերջին տարբերակ որպես ես եթերը ցույց կտակ, ասեք ես այդ մասին նայեք, վատ բան չեմ խոսացել։ Արի ընդհանուր մի քանի խնդիրների մասին խոսենք, հետո կանադառնանք նաև ֆուտբոլին։ Հա։ Մինչև մեր այս թողարկման մեկնարկը ես ասացի, եւս երկու հյուր ունեցել ենք։ Անին Ամիրաղյան թենիսիստ, կարող է ճանաչում ես, ինքը բավական ակտիվ է, թե սոցիալական մեդիայում պրոպագանդում է կանանց ներգրավվածությունը սպորտում եւ այլն, ու պլյուս վերջերս այն որ մարդ հայտնագործություն մի հատ աղջիկ բավականին արդեն տարիքով ինձնից մեծ ինքը բավականին լավ վազում է այն դեպքում երբ որ ինքը ամբողջ կյանք եղել է դաշնակահար Լիաննա Նարությունյան մեր հյուրն էր օրինակ իր ընտանիքում իր հայրը սպորտսմեն է շատ լուրջ սպորտային մարմնամարզություն դեպքում համար հարազատ մարզաձև իր հայրը իրան երկար ժամանակ չի թողել զբաղվել սպորտ։ Այն դեպքում որ սպորտային ընտանիքից է։ Այ քո դեպքում ոնց է տենց ստացվել ու դու ինչ ընդհանուր տես պատկերացում ունես։ Մեր մոտ խի է տենց կարծրատիպային։ Նայեք, հիմնականում սպորտով գնալը շատ բարդ է, թե դիսցիպլինա պահելու առումով, թե մի քիչ կյանքից ուրիշ ձև ես կտրվում, թե առողջական, գիտեք, որ պրոֆեսիոնալ ֆուտբոլը միշտ առողջության վրա ինչ որ ազդում է։ Համ լավ, համ վատ, ես չեմ կարող ասեմ ինքը մենակ վատ ազդում կամ մենակ լավ ազդում։ Ու ծնողները իմանալը, որ սպորտը համ բարդ է, համ էլ առաջ գնալը շատ անգամ կապված է լինում ինչ որ ծանոթությունների, թե ինչ որ այդ ձևի բաների հետ, դրա համար կարծում ծնողները հենց առաջինը այդ խնդիրն է, որ իրանք տեսնում են ու ասում են ավելի լավ է իմ երեխան։ Այսինքն ճիշտ եմ ընկալում, որ ծնողները ուզում են, որ իրանց երեխան հեշտ ու բոլոր ծնողներն հոգս կյանք ունեն։ Հա, բոլոր ծնողներն էլ ուզում են։ Դա նորմալ է, ըստ քեզ։ Այսինքն կյանքի կանոնը։ Իմ ընտրած ուղին, իմ կարծիքով Չէ, նայ, քո ընտանիքի փորձը դնենք մի կողմ։ Հիմա որ դու ապրում ես մեծավարի, մեծերի կյանք, դու տեսնում ես, որ կյանքը հեշտ չի։ Հա, իհարկե։ Հիմա եթե այդ ընտանիքի դաստիարակած
Վատ բան չեն անում, հա ես էլ եմ ուզում երեխան հանգիստ, երջանիկ, անհոգս կյանքով ապրի, բայց եթե կյանքը դրա մասին չի, պատկերացրու ամբողջ կյանք դու ապրես, որ գրպանումդ լիքը փող կա եւ ամեն ինչ papan maman լուծում են, մեծ աշխարհ ես մտնում, որտեղ որ էլ մամա papan չկան ու բարձում ես սաղ մարդիկ ասում են, ինգեր, ով ես դու, ինչ գործում ես։ Ոչ մեկս հեշտ ինչ որ բան չենք ասելու, համել բոլորս մեր կյանքում ունենք ինչ որ մի միսիա, որի համար եկել ենք այս կյանք։ Հիմա տարբեր մարդկանց մոտ տարբեր են էլի ոնց որ միսիաները։ Լավ, կանանց վրա դա ոնց է ազդում, օրինակ դու այդ աշխարհից կարաս հայմատական անցկաս։ Ես ֆուտբոլը շատ բարդ եմ եկել հենց դրա համար, որովհետև ես աղջիկ եմ։ Որովհետև ֆուտբոլը որպես այդպեսին չեն համարում կանացի սպորտաձև։ Շատ ես ավելի կողմ կլինեի, որ ես օրինակ գան ֆուտբոլի, իմ երեխան, օրինակ, ավելի կողմ կլինեի, որ գար ֆուտբոլի, քան որ գնար, չգիտեմ, UFC, MMA, չգիտեմ, որտեղ որ ռեալ ավելի շատ կա վնասվածքներ, հա, ես մենակ այդ ուղղությամբ կմտածեի, այլ ոչ թե կմտածեի, վայ աղջիկա չէ, սպորտաձև իրան չի սազում կամ չգիտեմ։ Այդ տեսանկյունից վնասվածքային ու վտանգավոր լինելու, չնայած ես չեմ ուզում դրա տակ արդարացումներ փնտրեմ, որովհետև ես լրիվ օքեյ եմ, օքեյ, բռնցքամարտ, թող լինի, բայց օրինակ շատ ավելի հաճույքով նկատել եմ, որ կանայք աղջիկները գնում են բռնցքամարտի անգամ սիրողական զուտ է տանձիկին հարվածելու համար, քան ֆուտբոլ։ Հիմնականում աղջիկները, քանի որ գիտենք մեր աշխարհում աղջիկները մի քիչ վտանգները աղջիկների համար մի քիչ ավելի շատ է այս աշխարհում, աղջիկները բոլոր ոնց որ ինքնապաշտպանվելու համար իմանան ոնց ինքնապաշտպանվեն, դրա համար գնում են։ Ֆուտբոլիստը կարա ինքնապաշտպանվի, ես վստահ եմ, ես լավ դու հարված ունես, չէ՞։ Կարաս աչով խփես պետք եղած ժամանակ։ Ինձ թվում է, հա, բայց դեռ չեմ փորձել։ Առիթ չի եղել։ Առիթ չի եղել։ Այսինքն այդ միֆն էլ է կոտրվում, որ ռեալ դու 19 տարեկան ես հեսա դառնում, դու խնդիր չես ունեցել։ Չէ, չեմ։ Այսինքն մեծ հաշվով, հա, միֆեր կան, ես չեմ ասում, որ վտանգներ չկա, ու չեմ ասում, որ կանանց համար ավելի բարդ է որոշ դեպքերում, որովհետև տղամարդիկ իրancs մեկ-մեկլի անպարկեշտե կարան պահեն, ու հա, ես ինքնապաշտպանվելու այդ ընկալումը չեմ բացառում։ Բայց թիմային սպորտը ուրիշ կայֆ էլ ունի, դու համագործակցություն ես սովորում, որը կանանց մեջ կներես, բայց այնց ահա որ վատ մակարդակի չեմ։ Բացառվում է Հայաստանում, որ կանայք թիմային մարդիկ են։ Դու զգացել ես էդի։ Ինչ որ չափով, հա, նայ այստեղ։ Թվում մի քիչ հա, անհատականությունները քո կուրսում կան աղջիկներ։ Հա, կան 6 հոգի աղջիկ ենք, 12 հոգի տղա։ Համագործակցություն, օրինակ պետք է ինչ-որ մի բան կազմակերպել, անել, աղջիկներն ու տղաները, համեմատություն կարա սա անցկացնես, իրանք ավելի կազմակերպ։ Տղաները միշտ ավելի մի բռունցք են, տղաները։ Օրինակ ես կարամ չի ասեմ, դա դրանից է։ Կարող է մարդիկ կա լինի, որ իմ հետ չհամաձայնվեն։ Չէ, ուղղակի սենց ասեմ, աղջիկները մեր կուրսի աղջիկները ամեն մեկը տարբեր տեսակի է։ Չնայած որ մենք իրար բոմբ ենք, լավ ենք։ Հա, դե տղաները հիմնականում տղաները մի ձև են, եկեք համաձայնվենք, որ տղաները բան չունեմ ասելու, բայց իրանք էլ իրանք ներքին աշխարհը տարբեր է, բան չունեմ ասելու։ Դա բարդ խնդիր է։ Իրոք սոցիումի մեջ, հասարակության մեջ դա բարդ խնդիր է, բայց օրինակ ես թիմում որտեղ որ կա կին Ես հերոստա հաղորդաբար եմ որպես աշխատել։ Ես կարծում եմ, որ օրինակ կին վարչապետները, կին պաշտոնյա մարդիկ ավելի ոնց որ հավասարակշռված ու ավելի դիվանագիտորեն կմոտենան հարցին, որ կոնֆլիկտներից հեռու մնան, քան տղամարդիկ։ Դե որովհետև կանանց մեջ հենց ի սկզբանե դրված է կոնֆլիկտից խուսափելը։ Բացի դրանից կինը շատ ավելի լավ կարող է գնահատի իրավիճակում, պետք է գնալ կոնֆլիկտի, թե չէ։ Ինչի են ասում, օրինակ ընտանիքում կինը վիզն է, տղամարդը գլուխը, որտեվ վիզը ոնց թեքի գլուխը տենց էլ կնայի։ Մենք ոնց որ կանայք ավելի տակից են ամեն ինչ։ Նենց են անում։ Անգամ դա իրոք կարա ճիշտ մոտեցում լինի։ Հիմա այս պարագայում իմ գիտես որն է խնդիրը, որ ես շատ հաճախ տեսնում եմ, որ կանայք եթե ինչ որ թիմում խնդիր է առաջանում, իրանք թիմային մարզաձևերում, դες չեմ ասում պրոֆեսիոնալ զբաղվեն, իրանք գոնե դրա փորձը ունենան, ներգրավեն, ցանկանան այդ հարցը լուծեն, մասնակից լինեն։ Շատ հաճախ իրանք ասում են դե օքեյ, լավ, իրանք հա լավ, ես չեմ անի, թող իրանք անեն։ Ես կլրվեմ, հա, կնայեմ, էլ տենամ ինչ են անել։ Ընդհակառակ քննարկեմ օրինակ հետաքրքիր է։ Իսկ տղամարդկանց մոտ դες հա որտեվ աղջիկները այդքան ոնց որ ոնց ասեմ ինքնավստահ թե երևի ավելի ինքնավստահ չեն, դրա համար ունեք չեմ փորձում ինչ որ մի խնդիրներին իրանց ձևով լուծում տան։ Իսկ տղամարդիկ ոնց որ ուզում են ամեն ինչը իրանց ձևով, իրանց Ես օրինակ վստահ եմ քո մոտ կա, չէ՞, կյանքում կենցաղում այդ ֆուտբոլային
որը որ ենթադրում է ամեն վարքյան որոշում կայացնել ու վերջնական որոշում կայացնել։ Всё գնում ենք, всё գնում ենք, կտրում ենք, հանում ենք։ Ես մի անգամ հենց մտքիցս մի բան դուրս եկավ, միանգամից կանեմ։ Օրինակ ես վերջերս մտածել էի մազերս որ պետքա կտրեմ, կգնամ կկտրեմ, լավ կարճ ստրիժկա։ Պարտադիր պետք է անեմ։ Մոտս այդ ժամանակ մկրատ լիներ կանեի, պրոստը չկար։ Հիմա բայց կանանց ու աղջիկների մոտ շատ հաճախ օրինակ տարական կյանքային կենցաղային որոշումներ կայացնելու մակարդակում կարող այդ առումով խնդիր լինի։ Որ տարական բանը պետք է, ոյ, անեմ թե չէ, անեմ թե չէ։ Այո, վստահ եմ, որ իրենք սպորտով զբաղված լինեն, ռիսկի մի անգամից որոշում կայացնեն։ Հա, սպորտը օգնում է իրականում ավելի իսկ մա ինքնավստահության հետ է դա կապված, որ դու վստահ ես լինում, քո որոշումների մեջ վստահ ես լինում, միանգամից կողմնորոշվում ես, ինչ անես, ոնց անես։ Սպորտը դրանում օգնում է։ Ունես ոչ սպորտային աշխարհից ընկերուներ, որոնց այդ շատ ու իրանց այդ ընկալումները քեզի բան է, ասած հունիս հանում ես, ոնց էլ։ Ոյնս բորդ հարց տվեցիք իրականում։ Այն որ հասկանում ես, ինքն էլ աղջիկ, դու էլ ես աղջիկ, բայց քո մոտ ամեն ինչ հեշտ որոշումները արագ է տալու։ Հա, կա, մոտիկ ընկերուն եմ շատ։ Ինքը ոնց որ եթե իրան նեղացնեն, ինքը կնեղանա, կլացի։ Բայց ես օրինակ որ ինձ նեղացնեին, հեսաստատ պատասխան կտայի։ Հա, ես հիշում եմ, մի անգամ քիթդ կոտրած դու օրինակ խաղում էի, մինչև վերջ։ Հա, չէ, ես պատասխան կտամ։ Հա, պլյուս։ Էդի սպորտը ոնց որ օգնում է, որ դու ինքդ քեզ կանաս ուրիշների մոտ պաշտպանես։ Համ պաշտպանես, համ հա խոսքերով պաշտպանես, հա։ Դե եթե առիթ էլ է լինում ինքնապաշտպանվես էլ, բայց ամեն դեպքում դու կարողանաս քո պոզիցիան ներկայացնել։ Ամեն դեպս ֆուտբոլը երբեք ինձի չի սովորացրել ոնց խփես մարդու։ Հա, ոտով գնդակին, հա։ Կարմիր ժամանակ ունեք գնդակ լինի մոտս, խփեմ ունեք դեմքի գնդակով։ Մի հատ sense հարց արդեն ոնց որ ավելի ֆուտբոլային աշխարհ մտնելով։ Գոնե իմ համար կողից նայողի ես հասկանում եմ, որ հայկական ակումբային, կանանց ակումբային ֆուտբոլում շատ բան բարձի թողի է, բայց ամեն դեպքում իմ մոտա տպավորություն թե իրոք որոշ բաներ կանոնակարգվել է, սկսել է ինչ որ ընդհանուր հունի մեջ։ Իմ կարծիքով ֆուտբոլը տղաների ու աղջիկների մեջ շատ տարբեր բաներ են, հենց որ կողքից դուք նայում եք, մի տեսակ ուրիշ աուրաներ է, էլի ֆուտբոլը տղու աղջկա, որովհետև օրինակ աղջիկները թիթիզ են ավելի, թե դաշտում, թե դաշտից դուրս։ Նայեք, մի ժամանակ մեր առաջնության խաղերը բոլորը չէր, որ նկարվում էր։ Հիմա բոլորը պարտադիր նկարվում է։ Okay։ Կազմակերպչականը խաղի եք գնում։ Խաղը ճիշտ ժամանակին է սկսվում, մրցավարների կողմից հեգնական անդուրջ չորրորդ մրցավար են ավելացրել աղջիկների վիշի առաջնության խաղերին, որ էլի գովելի է։ Մնացած ստանդարտների կիրառումը ֆուտբոլային որքանով է նկատելի ու օրինակ լավ կլիներ տղաների ֆուտբոլի գնդակը ավելի ծանր լիներ, քան աղջիկներինը։ Մի քիչ օրինակ գնդակի քաշը թեթևացնեին, որը այդ դրա մասին խոսվում է FIFA-ում։ Հա, այսինքն դա մի մոտեցում է, որը որ հնարավոր է հիմա կիրառվի։ Հա, հնարավոր է հիմա կիրառվի։ Իսկ դա եղանակային պայմանների հետ կապված չի կարա, օրինակ բան լի, քամու թեթևակի քամու պայմաններում ձեր համար ավելի խնդիր առաջացնի։ Դրա համար կարելի է նեն ժամանակ անել, որ այդ խնդիրները պրոստը չառաջանան, որովհետև քամին կարա այնքան էլ ուժեղ լինի ու հիմա էլ այտենց է, որ ծանր գնդակն էլ է ինքը ուղղությունը փոխում։ Հա, պրոստը այն դեպքում մտածում եմ ավելի կարա ինքը բանը լինի, էլի, կառավարելի լինի։ Եթե ուզում ենք, ասենց ասած ֆուտբոլը ավելի բարձր լեվելի բան անենք, կանանք ստադիոններ ունեն սարքեն, որ քամիները չկարողանան։ Դե մեր մոտ անգամ ազգային ստադիոնի հետ կառուցման գիտես խնդիրներ կան։ Հա։ Եթե ուզում ենք լավացնենք ամբողջ։ Okay, բայց օրինակ դա հետաքրքիր case էր, որի մասին հաստատ տղամարդկանց աշխարհի ֆուտբոլային գիտակները երբևիցե չէին մտածել, օրինակ կանանց ֆուտբոլում կարա գնդակի քաշը։ Հա, օրինակ ատլետիկան գրամներ, բայց կարա չէ տարբերել։ Ատլետիկան օրինակ աղջիկների, գիտեք, այդ նիզակ նետելը ինքը ավելի թեթև է, քան տղամարդկանց մոտ։ Հիմա ֆուտբոլում է ինչ որ տարբերություններ չէ պետք է լինեն, որտեղ բնականաբար ինչքան էլ ուզենք, չուզենք տղաների ու աղջիկների ուժը նույնը չի։ Ֆիզիոլոգիական տարբերություն։ Հա, ֆիզիոլոգիական տարբերություններ կան։ Իսկ մի հատ sense հարց գնացել ես դու սպորտային մարմնամարզության։ Դա տրադիցիոնալ ավանդապես մեր մոտ ավելի տարածված է, հարգի է, ոնց որ թե օքեյ են դրան վերաբերվում։ Այդ անցումը մարմնամարզությունից ֆուտբոլը ոնց է ստացվել։ Մայրիկս եւ հայրիկս դրեցին բանի ընտրության արչեւ։ Ես
Երկուսն է շատ եմ սիրել։ Երկուսն է ուժեղ նվիրվում եմ մինչև հիմա ու շատ եմ կարոտում ակրոբատիկան։ Դաժե տանը շատ բաներ կա, որ տեսնում եմ օրինակ նայում եմ Instagram-ում թերթում, մեկ էլ տեսնում եմ ու ասում всё, ես պետք է կրկնեմ ու հենց դա կրկնում եմ, շատ եմ կարոտում ակրոբատիկան։ Ոնց է եղել այդ պահը, ոնց որ իրանք դրեցին ընտրության արչև, տեսնելով որ ես երկու կողմից հյուծվում եմ, որտեվ շատ դժվար է, չէ՞, երկու սպորտ իրար հետ համատեղելը։ Ես ոնց որ մի սպորտը վերջացնում էի, կես էներգիայով եմ որ գնում էի մյուս սպորտին, շատ դժվար է ու համը շատ սխալ է, որտեվ ակրոբատիկան իմ մոտ լրիվ ուրիշ մկանային համակարգային կձևավորել, իսկ ֆուտբոլը լրիվ ուրիշ է ձևավորում։ Օրինակ տեսել եք երևի գիմնաստների մոտ գալնաստոպերը բոլորը կապած է։ Եթե տեսեք օլիմպիական խաղերին, բոլորի մոտ գալնաստոպերը կապած է։ Իմ մոտ ֆուտբոլում հիմա այդ խնդիրը կա։ Իմ գալնաստոպերը հիմա ֆուտբոլի համար նախատեսված չի ու ինքը անընդհատ պտտվում է։ Ես էդի անընդհատ պետքա ֆիքսեմ, որ խնդիր չառաջանա ավել։ Իմ ֆիզիոլոգիայում դա ուրիշ բանի համար եմ կառուցել, սենց ասած։ Ոնց է եղել, որ ես ընտրել եմ ֆուտբոլը։ Որ տարիքում տենց վերջնական հասկացա, որ դե ընտրությունը հոգուտ ֆուտբոլի։ 15 կարծեմ, չտեսնելով իրականում որ ակրոբատիկան էլ աճելու տեղ Հայաստանում ու որ սենց ես ուզում եմ լինեմ դեմք ինչ որ սպորտաձևի, ակրոբատիկան դա չի կարա լինի, որտեվ սենց բարձր մակարդակի ակրոբատները դաժե հիմա մենք չգիտենք իրանց։ Դուք գիտեք ինչ որ ակրոբատի անուն, որ Չէ, ես գիտեմ սպորտային մարմնամարզություն մի քանի հոգու գեղարվեստականից, գիտեի հիմա անունները դժվար կհիշեմ։ Կանանցից Հուրին Գեբեշյան գիտեմ սպորտային մարմնամարզությունից։ Ամերիկայում էր կհիշես եկավ օլիմպիական խաղերում Հայաստանը ներկայացրեց, նորից վերադարձավ բան։ Տեսնում եք, այսինքն ֆուտբոլը միշտ ավելի կարա առաջ տանի։ Համաձայն եմ։ Դրա համար ես ավելի նախընտրեցի ֆուտբոլը, բայց շատ եմ սիրում ու ինձ ինչ տվել է իրականում իմ մարմնի ձևավորման շրջանում ակրոբատիկան շատ բան է տվել, որ հիմա ֆուտբոլում ես կարող եմ կիրառեմ ավելի օգնի ինձ։ Դե ամեն դեպքում հիմա էլ է ընդունված, որ սպորտային մարմնամարզության տանում են տղաներին էլ, աղջիկներին էլ, այն պատանի մանկա պատանեկան, հա, իմը մի քիչ մարմնամարզությունից իրականում տարբերվել է։ Ես ամենաառաջինը ուզել եմ գնամ մարմնամարզության, գնացել եմ որ ընդունվեմ։ Բայց բազային ամեն ինչը նույնն է։ Բազան նույնն է։ Նայեք, ոնց որ ակրոբատիկան ավելի մարդու վրա է անում, իսկ գիմնաստիկան սարքի վրա, հա, ոնց որ ակրոբատիկայում սարքը մարդն է։ Հա։ Ու չկա էլի բաներ օրինակ այն ձողը, որ վրան պետքա սալտո անես, որ մնաս վրան, չեմ հիշում կարծեմ անունը։ Զուգապայթ կա, անհավասար, բալանս բիմ, հավասարակշռության գերան։ Հա, երևի այդ, հավասարակշռության գերան, հա, դրանից։ Հիշեցի գործիքները։ Դե կանանց մարմնամարզությունն էլ է տարբերվում անգամ այդ գործիքներով։ Հա, չնայած որ ես դրան դեմ եմ։ Ես կուզեի որ աղջիկներն էլ կոլցաների վրա, օղակների վրա վարություններ կատարեին։ Որքան ես գիտեմ, իրանց հետ զրույցներից ֆիզիկապես ամենաբարդը հենց բանն է, օղակներն են ու ոնց հասկանում եմ կանանց ուղղակիորեն մեծ մասը, անգամ մարմնամարզիկների ֆիզիկապես չեն կարողանում էլեմենտների ինչ որ բազա շարունակական անել։ Ամեն ինչ պարապելու վրա է։ Բան չունեմ ասելու, հնարավոր է, բայց Հակոբը Սերոբյան մի անգամ տենց մեր մարմնամարզության հավաքականի մարզիչը ասել է, որ քննարկվել է տեն ժամանակին, բայց ինչ որ հրաժարվել են, քանի որ պարզապես իրանք չեն կարողանում։ Այսինքն կարան մի քանի էլեմենտ անեն, բայց դրանից հետո եթե ինքը շատ սպეციფიկ մկանային բնատուր բան չունի, իր համար շատ բարդ է։ Այսինքն ինքը մրցակցությունից շատ հեշտ դուրս է, էլի մնալու։ Ակրոբատիկայի մի հատ մրցում կար, մի հատ վարություն կար, որ մենակ ես էի կարողանում անել ու իմ մրցակիցները մոտեցան ինձ ասին ոնց ես կարողանում այս վարությունը կատարել, մենք ոչ մեկը չեն կարողանում։ Ես դրան կարամ պատասխան տամ, որ ամեն ինչը պարապելու վրա է։ Ես այդ վարության վրա շատ ժամանակ եմ հատկացրել, որ կարողանամ կատարեմ, բայց իմ մոտ ստացվել է։ Հնարավոր է, դե այստեղ շատ սպეციფიկ ինքը բան է։ Ու ինքը քննարկվում էր, որ այդ վարությունը հանեին։ Ես գիտեմ, որ կանանց մարմնամարզությունում լիքը էլեմենտներ կա, որ հանել են։ Իրա վտանգավոր լինելու համար։ Չնայած անգամ կատարվել են։ Հա, շատ վտանգավոր ռումինացի գիմնաստներ կային, որոնք որ արգելել են։ Հա, ես դրա մասին տեղեկություն չունեմ, ճիշտն ասած։ Հա, ես ինչ որ չափով քեզ հասկանում եմ, որ ռեալ ասենք, այնտեղի գործիքները, որոնք որ տարբեր են, նու կարան եւ օրինակ նույն բալանս բիմը խի դերքի մոտ չկա, տղերքն էլ կարան այդ։ Իրականում շատ դժվար է։ Ես որ նայում եմ իմ համար իմ կարծիքով ավելի դժվար այդ կլիներ, քան օղակները։
Ես դրա համար, որ իմ կարծիքով ինձ օղակները հեշտ կտրվեն, ես դրա համար ասում եմ իսկ ես փորձել ես օղակների վրա կախվել։ Ես սա ինչ-որ մի բան կարաս անես, չէ՞։ Կախվել տուրնիկ բան, տենց շատ եմ սիրում ու օղակների վրա էլ չեմ արել երբեք վարություններ, բայց ինձ թվում է, կստացվի, ես փորձել եմ ազերենական խաչեմ, շատ քիչ, այն որ պահել եմ, չէ, պահել եմ շատ քիչ, դրա համար մտածի, եթե պարապենք, բոլորս էլ ամեն ինչ կարանք, կապ չունի, համաձայն եմ, ինչ-որ դե հա, բարձա գնահատման համակարգն էլ այլ կլինի, բարդությունն էլ այլ կլինի, բայց թող լինի, բայց ռեալ հետաքրքիր է։ Ես իդեպ մի օր պատրաստվում եմ ստեղ ընդունել, քանի որ եկող տարի, եթե տեղակ ես թե չէ, մենք արդեն կառուցում են Փյունիկի մոտ է իդեպ Ազարյանի նոր մարզադպրոցն են կառուցում։ Ահա, տեղակ չի։ Հա, այդտեղ նաև Եվրոպայի առաջնությունն է մեծ ասակների անցկացվելու, այնց որ քեզ համար հատկապես հետաքրքիր կլինի, կգնաս, այդ թեմայով հյուր ընդունել եմ սպորտային մարմնամարզությունից, այդ հարցը կտամ։ Իդեպ իմ համար շատ ինքը հետաքրքիր դարձավ։ Բայց լավ, վերադառնանք Հայաստանի ներքին առաջնությանը, որտեղ որ թիմերը քիչ են, բայց այս վերջին տարիների ընթացքում ինչ որ շատ լուրջ աշխուժություն է նկատվում։ Մանավանդ Փյունիկը, ես ոնց հասկացա, ուզում էր Չեմպիոնների լիգային համապատասխան թիմ ձևավորել, լեգիոներներով, որը մրցունակ լիներ։ Հա, ու ես ինչ որ առաջընթաց տեսնում եմ իմ կարծիքով ու հույս ունեմ հաջորդ մրցաշրջանին 2-3 թիմ ավել կմիանան մեր բարձրագույն լիգային, որովհետև իրանք մեծ պոտենցիալ ունեն ու առաջի լիգայում արդեն շատ մեծ գերխոշոր հաշիվներով են հաղթանակներ տանում։ Ես կարծում եմ իրանց արդեն ժամանակն է, որ բարձրացնեն վերև ու որ մենք էլ ինչ որ հետաքրքրություն ունենանք, ոչ թե ամեն անգամ այդ 4 թմով, ամեն անգամ իրար դեմ, նույն տակտիկայով։ Հա։ Մանավանդ նախորդ տարի թմերը այլ էր, դու իդեպ Արարատ Արմենիայից գնացիր, բայց Արարատ Արմենիայում ոնց որ թե քո կարիերայում դրական ժամանակ էր, դու տեղից հրավիրվեցիր, չէ՞, ազգային հավաքական։ Հա, Արարատ Արմենիայից եմ հրավիրվել, ես ու իմ մոդիկ ընկերուհի Էլինան Մարտիրոսյան։ Ոնց որ այդ թմի հիմնական բաները կառուցվում էր մեր վրա, շատը մենք էինք խաղ մեր վրա վերցնում։ Դրա համար աճը իմ կարծիքով այդտեղ ուրիշ ձև էր, ավելի անհատական էր, որ վերցրա դու ինչ կարողանում ես, դա էլ արա։ Այտենց էր։ Մենք ձեզ վստահում ենք, արեք։ Այտենց էր։ Բայց դուք հեշտ գտաք այդ ճանապարհը, օքեյ, Արարատ Արմենիայում չեք ել ու հայկական կանանց ֆուտբոլում տենց ընտրությունն էլ շատ մեծ չի, նաև լրջության մակարդակը, մոտեցումների դու դուրս էի ուզում գնալ։ Դու Փյունիկում ես, ընկերուհիդ Ուրարտուում։ Հա, չէ, որ ասեմ հեշտ է տրվել, չի ասի։ Իրականում 3 տարի կոնտրակտ էի կնքել Արարատ Արմենիայի հետ, արդեն իրականում հոգնել էի այդ թմից, արդեն փոփոխություն էի ուզում, որ համել ես աճեմ, բայց ես չէի մտածում, որ ես ինչ որ ավտոմատ ստացվեց։ Հա, ինչ որ հայկական թիմում եմ էլի նորից խաղալու։ Ես մտածում էի Արարատ Արմենիայից դուրս գայի, գնայի ուրիշ երկրի թիմ, ուրիշ լիգաներին ծանոթանայի։ Հավաքականը վերջին շրջանում նախորդ տարի բավական լուրջ ինչ որ արդյունքներ գրանցեց կանանց ֆուտբոլի մակարդակում 2 անընդմեջ հաղթանակ, արտագնա հաղթանակ, կամային հաղթանակներ։ Այդ առումով կանանց ֆուտբոլում ոնց է հետևում են, նկատում են, գալիս խոսում են։ Ես ձեզ ասեմ, որ կանանց ֆուտբոլը շատ մեծ լոնքով առաջ ա եղել այն ժամանակ էլ, երբ որ իրանք գրուպա անցան։ Բայց դրանից հետո Հայաստանի հավաքականը աղջիկների փակվեց։ Հա։ Ես շատ կուզեի, որ դա լուսաբանվեր, որտեվ մեր մոտ դաժե տղաների հավաքականը այտենց բան չի ունեցել։ Այսինքն աղջիկները մի քիչ ավել են տղաներից։ Ես շատ կուզեի դա լուսաբանվեր։ Բայց ինչ որ դրանից հետո ինչ որ սպադեր գնացին։ Հա, սպադ գնաց ինչ որ։ Բայց հիմա որ արդեն էլի ակտիվանում է, շատ դրական բան է էլի, ոնց որ level up է։ Իսկ դուրսը, երբ որ դուք որպես հավաքական գնում եք, այդուհանդերձ հավաքականի մակարդակն էլ ուրիշ է։ Հավաքականի նկատմամբ խաղերին մի քիչ հետաքրքրությունը ավելի մեծ է լինում։ Դու ինքդ զգում ես, թե ինքը Նայեք, որ ես նայում եմ տրիբունաներին, նեշիմ լիքն են տրիբունաները, համենայն դեպս տարիքային հավաքականներում։ Իսկ ազգային հավաքականներում, հա, տրիբուները համենայն դեպս ավելի լիքն են, քան ունեք ակումբային խաղերի ժամանակ։ Մեկ-մեկ ուրախացնում է, որ տրիբունաները շատ են, մեկ-մեկ չէ։ Եթե կրվում ենք վատ է, եթե կրում ենք, լավ է, որ տրիբունաները շատ են։ Դու այդ հաղթանակների մասնակիցն ես եղել։ Ոնց է այդ ամեն ինչ հանդերձ անում, հանդերձանից դուրս։ Իրականում շատ մեծ ոնց որ էմոցիոնալ բաներ էլի,
պիկ էր էմոցիաները այդ ժամանակ, բայց հենց առաջի հաղթանակի ժամանակ Բուլղարիայի դեմ կհիշեք։ Ինքը շատ երկկողմանի խաղ էր այդ ժամանակ, իրանք խփում, մենք խփում, իրանք խփում, մենք խփում։ Ես էլ այդ ժամանակ bencher էի, նստած էի, փոխարինող էի ու սիրտս արդեն տրակում էր, որ ուզում էի մտնել դաշտ, մի բան էլ ես անեի, բայց հետո որ խաղը վերջացավ, ինձ ու մի հատ աղջկան տարան դոպինգ թեստի, մենք չհասրեցինք վայելենք այդ հաղթանակը, բայց մեր թիմը շատ մեծ եռանդով նշում էր էլի այդ հաղթանակը, որտեղ առաջի հաղթանակն է, ու նենց չի ինչ որ թույլ թմի ենք հաղթել։ Մանավանդ իրանց հարկի տակ էր։ Իրանց հարկի տակ էր, հա, այո։ Հետո դրանից հետո էր արդեն Ղազախստանի դեմ հաղթանակը։ Ու ես ձեզ ասեմ, Բուլղարիայի դեմ խաղը մենք խաղում էինք մի հատ ստադիոնում, որը շատ հին էր, ու կողքը կարծեմ դաժե նստարանները հանած էին, ինչ էին նստել։ Հա, կանգնած տեղեր կար, հա։ Չէ, նստել տեղեր չկար, ինչ որ սենց, ու ես սենց ապշած էի, որովհետև մի քիչ վատ զգացի էլի, որ աղջիկ ենք դրա համար, թե ոնց։ Իսկ հետաքրքրվեցիր ինչու տանել կանանց Բուլղարիայի ազգային հավաքականի խաղը տենց ստադիոն։ Ճիշտն ասած նայեցի, կարծեմ իրանց տղաներն էլ էին այդտեղ խաղում, ասիլ, տենց չխորացա։ Հա, բուլղարական ֆուտբոլի տեղի խնդիրների շարքից է, էսի, արդեն թող բուլղարական ինչ-որ ոդքասթ քննարկի։ Լավ, մի հատ ուրիշ հարց։ Կանանց հավաքականի շուրջ կազմակերպչական հարցերը ո՞նց են։ Ամեն ինչ լավ է լուծվում, սահուն է ամեն ինչ։ Հա, մեդիան իրականում ինչ որ զգացի, որ ավելի հետաքրքրված է, լավ է աշխատում։ Այդ հաղթանակներից հետո, Բուլղարիայի հաղթանակներից հետո ոնց որ մեդիան սկսեց լուսաբանել, հա, մեզ։ Դե օրինակ ճանապարհորդական խնդիրները սահուն են լուծվում, թե զգում ես օրինակ մատերի արանքով կարան նայեն խնդիրներին տեսնա, դե լավ, կանենք կլինի, չի լինի։ Նամակը կգրենք, չենք, այ մոռացել ենք նամակը գրել, տենց հարցեր լինում է, դրանք տարական մակարդակի կազմակերպչական խնդիրներ են, ունենում եք թե չէ։ Ճանապարհորդության պահով մենք ոնց որ երկու ինքնաթիռ ենք փոխում, որը բնականաբար ֆուտբոլիստին հոգնածնում է։ Հա, ես շատ կուզեի, որ մենք ուղիղ չվերթ ունենայինք դեպի այդ երկիր, որ խաղայինք։ Չգիտեմ պատճառը ինչումն է, իրականում որ երկու ինքնաթիռ ենք փոխում, ամենայն դեպս հոգնեցուցիչ է։ Իսկ տղաների օրինակ ազգային հավաքականը գիտենք, որ առանձին, հա, ինքնաթիռն են, որ իսկ օրինակ նույն Բուլղարիան, նույն Ղազախստանը, իրանց մոտ պրակտիկան ոնց է, հետաքրքրվում եք, իրանց մոտ օրինակ հասել են այն մակարդակի, որ իրանց համար կանանց հավաքականի չարտերով Ճիշտն ասած չէ։ Չէ, հաստատ իրանց չարտերով չեն բերի։ Պարզապես հասկանալու համար մենք օրինակ հետ ենք մնում Բուլղարիայից Ղազախստանից, թե օրինակ մի քայլ առաջ ենք, թե իրանք մեզանից առաջ են։ Չէ, չեմ հետաքրքրվել ճիշտն ասած, բայց իմ կարծիքով կարող է իրանք երկու չվերթով չգան, երկու ինքնաթիռ չփոխեն։ Բայց որ առանձին չարտեր, դա երևի մենակ Ֆրանսիայի, Իսպանիայի այդ հավաքականները լինի բարձրակարգ։ Երբևիցե այս մակարդակում ամենաուժեղ հավաքականը ում դեմ խաղացել կանանց ֆուտբոլում ո՞րն է եղել։ Ես հիշում եմ մենք Նորվեգիայի հետ խաղացինք, բավական խոշոր հաշվով պարտվեցինք։ Իսկ սկանդինավյան կանանց ֆուտբոլը ինքնից թոփայիններից մեկն է։ Դրանից հետո օրենք սահմանվեց, որ լինեն գրուպաները մի հատ ուժեղ, մի հատ միջին ու թույլ այտենց։ Այսինքն տարբեր գրուպաներից ընտրեն բարձրակարգ թմերը, ոնց որ լինեն մի հատ էլի ամեն գրուպայում, որ շանսեր լինի։ Հասկացա, իսկ ամենաուժեղ մրցակիցում դեմ խաղացել ես ով է եղել։ Այն որ դու էլ էիր հասկանում, որ կարգերի շատ լուրջ տարբերություն կա։ Երևի պարապելու աշխատելու լիքը տեղ։ Ազգային հավաքական թե տարիքային։ Ազգային, տարիքային, կարող է ակումբային մակարդակում ես ունեցել։ Ճիշտն ասած, նայեք, Ուկրաինան շատ մեծ ուժեղ հավաքական էի պատկերացնում, բայց որ եկան այդքան էլ այդպես չէր, ոնց որ մենք տարիքային էր թե տարիքային, մինչև 19 տարեկանների։ Ազգայինում զգացել եմ մեծ տարբերություն Իսրայելի, ոնց որ մեր ու Իսրայելի մեջ, կարծեմ հիմա տենց չեմ, կարծեմ Իսրայելն է եղել, որ ասենք ասել եմ, վաու, լավն է շատ։ Բոյերի տարբերությունն էլ էր շատ մեծ, 22 համարը շատ բոյով էր, մեզից երկու չափ, մեր երկու չափ։ Դե անգամ տղամարդկանց ֆուտբոլում մեկ-մեկ սկանդինավյան երկրների համեմատությամբ նայում ես մենք մեր տղամարդիկ ինչքան կոլոտ են,
Հսկա է։ Բայց դե ֆուտբոլում տղամարդկանց օքեյ կարելի է այլ գործոններով դա կոմպենսացնել։ Կանանց ֆուտբոլում կարծում եմ կարան եւ բարդություններ լինեն, որովհետեւ ֆիզիկական ուժը հասակը Նայեք, մենք դրան ուրիշ ձև լուծումներ ենք տալի, քանի որ բոյովները ունեն իրենց թույլ կողմերը։ Իրանք սենց ասած неповоротливые են։ Ավելի դժվար են շրջվում, մարմնի դիրքը փոխում։ Ճկուն չեն։ Իսկ մենք փոքրերս, կոլոտներս ճկուն ենք ու ես ձեզ ասեմ, որ մենք արագ ենք։ Կապ չունի, որ իրանք բոյով են ավելի, մենք էլ ենք արագ ենք։ Մենք մանր արագ ենք, իրանք մեկ լոնք են անում, մենք 3 հատ, բայց մենք արագ։ Հասկացա։ Լավ, մի սենց շատ սպეციფიկ հարց վերաբերող ապագային։ Okay, շարժ կա, մանր փոփոխություններ կան, դրական ինչ որ միտումներ կան, կազմակերպչական որոշ հարցեր լուծում են, 4-րդ մրցավարկը։ Ինչ պետք է անել Հայաստանում, որ հանրության մոտ հետաքրքրությունն ու հարգանքը կանաց ֆուտբոլի նկատմամբ մի քիչ մեծանա։ Okay, գովազդ էլ ու գովազդ ինչ մակարդակի, պարզապես խաղերը գովազդել, որ օրինակ այսօր կա Փյունիկ Ուրարտու։ Չէ, ավելի ներգրավել աղջիկ ֆուտբոլիստներին, աղջիկ սպորտսմեններին, սենց ինչ որ հաղորդումներում։ Հասկացա։ Որ վերջի շրջանում դրա շարժ նկատել ես, թե նույնն է ոնց որ մի 5 տարի առաջ։ Ինձ որ դուք կանչել եք, շարժ կա։ Okay, բայց մնացածին տենց չեմ կարծում։ Նու ես օրինակ քեզ քո միտքը ընկալում եմ, մեդիա պերսոնա կանանց ֆուտբոլի աշխարհից չկա։ Ես կարամ մենակ Մարալին Արտինին հիշեմ, որ որոշ դեպքերում որոշ տեղեր կարային դիտարկեին։ Բայց արդարության համար պետք է ընդգծեմ նաև որ դա տենց միանշանակ չէր, էլի, այսինքն ինքը հա եղել է փոխարինող, լավ, եթե sense չլինի, ուրեմն լավ, Մարալին կանչի։ Շատ կուզեի, որ այդ մասով աշխատեին։ Իսկ դրանից բացի այլ ինչ պետք է փոխել։ Դու մեջի մարդ, ինչ ես տեսնում, որ կարելի է մի քիչ ակտիվացնել։ Ինչ են խոսում ձեր շրջապատում։ Հիմնականում աղջիկների ֆուտբոլի վրա փող հենց ակումբային մակարդակում քիչ են ծախսում։ Օրինակ մեր Արարատ Արմենիան փակվեց, երևի գիտեք, մեր թիմի գնալը հենց դա էր պատճառը։ Մենք ծրվեցինք ոնց որ ամեն մեկս ուրիշ թիմ։ Այսինքն մակարդակը այդ առումով տուժում է, եթե մի քանի օրենքներ որ էլի գրվի հենց իօքուտ աղջիկների ակումբների համար շատ լավ կլինի։ Որ պարտադիր լինի եւ որ պարտադիր լինի, որ տարիքայինները պարտադիր լինեն, ամեն տարիքից ունենանք, չնայած որ քանակը իրականում դժվար է մանավանդ մեր հայերի մենթալիտետի հետ, որտեղ ես շատ աղջիկներ գիտեմ, որ ուզում են գան ֆուտբոլի, բայց իրանց ծնողները դեմ են ու իրանք էլ նեշի տենց կկարողանան ինքն իրան այդ ինքնավստահությունը, այդ չլսելու ունակությունը չունեն, էլի։ Ես օրինակ տեսա տարիքային 10-12 տարեկան աղջիկներ էին, խաղում էին ինչ որ ռեգիոնալ թիմեր ու հսկայական էր տարբերությունը։ Ու դա ինձ հետաքրքիր էր կանանց ֆուտբոլում ոնց էին այդ թիմը ձևավորել, հարցրեցի, ասացին, որ պարզապես ով համաձայնվել է, պրոստե երեխեքին բերում ենք։ Ու նման համաձայնվողները ահա որ քիչ են։ Որ ուզում են պարզապես զբաղվեն։ Ու ակնհայտ տարբերություն կար այն իմաստով, որ այն մի թմի համար պրոստը ուրախություն էր ոդկը գնդակին կկպնի, իսկ Փյունիկը խաղում էր լուրջ ու տենց առաջին խաղակեսից հետո արդեն 15-0 էր, թե ինչ էր եւ այլն, ու հասկանում ես որ դիմացի թիմը մեղադրելու էլ չի։ Հիմա այս մարտիկ համաձայնվել են իրանց երեխային տան, որ զբաղվի ֆուտբոլով։ Ված բան չկա դրա մեջ։ Բայց ես ձեզ ասեմ, որ ես որ գնացել եմ սթրիթբոլի մրցաշար ինչ որ կազմակերպել, այնտեղ աղջիկներ շատ էին ու շատ որակով էին, հենց Երևանից դուրս աղջիկները շատ կային ու էլի շատ որակով էին։ Ես ցենց նայեցի, ուրախացա, ես մտածի պարապում են։ Հա, չէ, իրականում շատերը պարապում էին, հենց թմերում Upper League-ել խաղում էին։ Գիտեմ որ կա նաև ակադեմիա արդեն աղթամարի, չէ՞։ Հենց ուղղությունը մենակ կանայք։ Ճիշտն ասած, հենց սկզբում ես շատ մեծ հույսեր ունեի, չէ, Սարդարապատի հետ շատ մեծ հույսեր ունեի, որովհետև Սարդարապատը Պերվի լիգա էր ու իմ կարծիքով ինքը կբարձրանար, ինքն էլ ունի Լանսի հետ հա պայմանագիր, ես մտածում եի հեսա գնամ Սարդարապատ, Սարդարապատից միանգամից Ֆրանսիա դե Լանս խաղայի։
Բայց ինքը չբարձրացավ վերև, շատ մեծ հույսեր ունեի ու ինքը իրականում նենց թիմը, որ հիմա հենց պոտենցիալ Վիշի լիգայի թիմը, իմ կարծիքով ինքը պետքա ինքը բան Սյունիքի թիմը, Նոան, իրենք գեր խոշոր հաշիվներով Պերվի լիգայի մեր երեխաներին հաղթանակ են տանում, կրում են։ Այսինքն հույս կա, որ եկող տարի այդպես թմերը կշատանան։ Հա, այդ սթրիթբոլի մրցաշարում մոռացա ավարտեմ, շատ աղջիկներ կային, որ պոտենցիալ նայում ես մեր հետագա հավաքականը շատ մեծ բան ունի, պոտենցիալ ունի, հա։ Բայց իրանց ում նկատել ես, իրանք բոլորը խաղացել են, պարապել են, թե կար որ ինչ որ մեկը սիրել է հայ բակում խաղացել են, պարապել են։ Հիմա իրանցից ոմանք էլ չեն պարապում։ Հա, ես որ փոքր էի, մի հատ աղջիկ կար մեր բակում, ինքն էլ էր շատ տեխնիկնի աղջիկ էր, ու ինքը իմ հետ էր խաղում, բայց այն չէին թողում օրինակ ինքը գար ֆուտբոլի։ Այ այտենց բաները շատ է, եթե այդ ամեն ինչ այդ մենտալիտետի խնդիրը դզվի, մեր ֆուտբոլի հարցն էլ կարծում եմ կկարգավորվի, որովհետև մեր աղջիկներն էլ շատ ուժեղ են, շատ լավ տեխնիկա ունեն։ Ու ցած վերջին հարցը, արդյոք սոցիալական ցանցերում ակտիվությունը կարա նպաստի, որ դու ասիր մեդիայի ուշադրությունը քիչ է։ Մեդիայի ուշադրությունը դա արտաքին գործոն է։ Իսկ ներքինից գեներացվող ուշադրությունը եւս կարա հետաքրքրություն առաջացնի հենց նույն մեդիայի կողմից, այսինքն դու առաջինը քայլանես, որպեսզի մեդիան էլ քո նկատմամբ քայլանի։ Հա, դա քիչ է, ճիշտ եք ասում, ոչ մի խաղացող ինքնակամ չի գնա ուզի ինչ որ ինտերվյուի մասնակցի։ Բայց իմ պատկերացում կանայք տենց այդ առումով ավելի ակտիվ պետք է լինեն։ Իրանց պետք է այդ ուշադրությունը ավելի հետաքրքիր լինի։ Ճիշտ եք, բայց մեր աղջիկները համեստ են։ Հա, օքեյ։ Հայ աղջիկները համեստ։ Հասկացա, այդտեղ էլ համեստությունն է խնդրի ստեղծում։ Հասկացա։ Լավ, ընդհանուր առմամբ, ամփոփելով վերջին միտքդ կուզեմ, գիտես ինչի մասին լինի, եթե գա քեզ մոտ պատանի երիտասարդ, ինչ որ աղջիկ կամ ընտանիք, դու ինչ բառերով կփորձես իրան կամ իր ծնողներին ոչ թե համոզել, որովհետև վատ բան է, ինչ որ վատ բան ես համոզում, չէ, որպեսզի տենց ընկալում չլինի, բայց բացատրես, որ ինքը պայծառ լավ բան է։ Ես նախ առաջինը կուզենամ հասկանամ, եթե իրանք տղա ունենային, ինչպես կվարվեին, եթե էլի սպորտը չէին ուզի, ես կփորձեի համոզեի, որ դուք ծնող եք, դուք լրիվ ուրիշ ճանապարհ կարող է ուրիշ ճանապարհ է գծում ձեր երեխայի համար, որը կարա է ձեր երեխայի վրա շատ վատ անդրադառնա, այսինքն միշտ չի որ ծնող ավելի լավ գիտի թե իր երեխային ինչա պետք։ Միանշանակ։ Հա։ Մանավանդ ժամանակները փոխվում են։ Ու կուզենայի իրանք ռեալ տեսնեին իմ իրենց երեխայի ունակությունները, օրինակ կարող է այդ երեխան շատ մեծ սպորտային ունակություններ ունի։ Մեր հավաքականում շատ երեխաներ կան, որ ի ծնե իրանք լավ տեխնիկա ունեն, այսինքն դա տաղանդ է, իրանք տես ծնվել են, ամեն ծնող պետք է հասկանա իր երեխա, ես դեմ չեմ, որ ոչ մեկ իրենց երեխաները սպորտի չգնան, չնայած որ լավ կլինի, որ բոլորը հենց կոնկրետ սիրողական, օքեյ, զբաղվեն սպորտով, բայց համոզելս մեկ կուզենայի հասկանայի, եթե տղա լիներ ինչ կանեին, եթե աղջիկ լիներ ինչ կանեին, եթե ասեին որ տղա լիներ օքեյ կնայեին, ես կասեի տարբերություն չկա աղջիկների ֆուտբոլ թե օրինակ տղաների ֆուտբոլ, իսկ դման առիթ եղել է, որ հասկանաս առիթ ա եղել, օրինակ շփվելու ծնողի հետ ու երեխան բավական տենց տաղանդ ունի, որակներ ունի, ֆիզիկական տվյալներ ունի, բայց իրանք առանձնապես տենց հակված չեն։ Տենց ինչ որ առիթ եղել է խոսալու։ Եղել է, բայց ես չեմ տեսել այդ աղջիկա ֆուտբոլ խաղալը, ես մենակ իմացել եմ, որ ինքը ուզում է ու իրեն չեն թողում։ Ահա, իսկ հիմնական միակ պատճառը դա էր, որ կանանց համար չի։ Հա, միակ պատճառը դա էր, որ կանանց համար չի։ Ու հիմնականում ինչ լինում է պապաների կողմից այդ ամեն ինչը։ Հասկացա, պապաները այդ առումով կթիմազեն ու վատը։ Իսկ այսինքն մայրերը կողմ են եղել մեծ հաշվով։ Մայրերը միշտ ոնց որ գնա պապայի հետ հարցեր լուծի, ես համաձայն եմ, տենց են միշտ մայրերը։ Հասկացա։ Դա երկկողմանի է, էլի։ Հա, Հարցի լուծում չեն ուզում տան։ Մաման միշտ պապային է պաշտպանում, պապան էլ ինչ որոշի, տենց։ Ներքին պայմանավորվածությունն է, որը վատ ազդեցություն է գործում։ Գիտես, ես էլ իմ կողմից մի բան ասեմ ու ցած փորձենք ամփոփել։ Ես ես վերջերս իմ գործընկերներից մեկի Արտուրի Նազարյան ստատուսն էի կարդում ու այդ մասին ես մի անգամ խոսել էի, որ Հայաստանում տեղով քիչ մարդ է սպորտով զբաղվում, ֆուտբոլով
այդ թվում եւս մենք նոր ինչ որ 10,000-ի բանն ենք հատել, հա, սահմանագիծն ենք հատել։ Ուտեղ կանանց տոկոսը այլանդակ քիչ է։ Ահա որ քիչը առհասարակ կանանց ներգրավվածությունը, այսինքն բնակչությանը 50% պայմանականորեն կին է, այն 50%-ը տղամարդկանց միզերնի տոկոսը փոքրիկ ինչ որ 30,000 հոգի ընդհանրապես զբաղվում է ֆուտբոլով, սպորտով առհասարակ, ավելի ճիշտ։ Եվ կանանց մոտ ստացվում է թիվը ընդհանրապես դաժե տոկոս չի, մի տոկոս չի։ Նայեք, ես ասեմ, որ դպրոցում ֆիզկուլտի քննությունը հանձնելը իմ դասընկերուհիների համար խնդիր ա եղել, որի ես զարմացել ոնց վազել ցածկել խնդիր։ Հա, ոնց կարա դա խնդիր լինի։ Ախր դա ամենապետքական բաներն է իմ համար կյանքում, չգիտեմ։ Դու չկարողանաս քո համար օրինակ թռնես վերևից խնձոր պոկես ուտես։ Օրինակ։ Հա։ Դու առիթ ա եղել պետք է ավտոբուսի հետևից վազել մի քիչ հասցնելու համար։ Լավ, հասկացանք։ Խնդիրները, որոնք որ դե հասարակությունից են գալի, թե մեր մենտալիտետից, հուսամ կփոխվի։ Հուսամ այս հարցազրույցն է կօգնի այդ ամեն ինչը լուծել։ Ես էլ հուսամ։ Դե հուսանք նաև կհասցնես դասերիդ ու ամեն ինչ լավ կավարտվի քեզ համար։ Խնդիր չես ունենա։ Ինտերվենցիա տամ մի անգամից։ Okay։ Մերսի շատ որ եկար։ Ես եմ շնորհակալ։